Պարուհի Սևակ, անկեղծ ասած։ Անկեղծ ասած, այս ամենից ես հոգնել եմ։ Ես, սիրելիս, որ քեզ սիրել և հոգնել եմ։ Ձեռք եմ պարզել, հույս եմ տվել, վատը թողած լավը թվել, հավատացրել, հավատացել, թե իմ առաջ դուռ ես բացել չտեսնված, չեղած մի դուռ, սակայն ինչ եմ ես ստացել այդ ամենին ի տրիդուր։ Անկեղծ ասած, ոչինչ չկա և ոչ էլ կար։ Անկեղծ ասած, դու բնավ էլ այն չես եղել, այն չես եղել, ինչ որ ես եմ կարծել երկար։ Ո՞ւր ես, ասա, դու ինձ մղել։ Ճիշտ ճամփից ես միայն շեղել։ Սուտ խոստումով կապել ես ինձ, մանկան նման խաբել ես ինձ ու չես տվել ոչինչ, ոչինչ։ Իսկ այն, ինչ որ ինձ ես տվել, արժանի չէր ոչ քեզ, ոչ ինձ։ Անկեղծ ասած, քո տվածից ես հոգնել եմ։ Ինքդ գիտես, որքան ձգտել ու տքնել եմ, որ դու նման լինես իմ երազին։ Իսկ դու գիտես, ինչ դուրս եկավ։ Տղան հասավ իր մուրազին, դուք էլ հասնեք ձեր մուրազին։ Հեքիաթն այո, միտքս ընկավ։ Դու հեքիաթում հրաշք աղջիկ, այն ինչ կյանքում ինչ որ չղջիկ, որ ոչ թռչուն է, ոչ էլ մուգ է։ Անկեղծ ասած, զուր էր ամբողջ այս աղմուկը։ Անկեղծ ասած, նեղանում ես, թե լրջանում, մեկ է հիմա։ Էլ չեմ գցի ինձ սարուձոր։ Անկեղծ կասեմ, հեքիաթն ինչով է վերջանում։ Ցած է ընկնում երեք խնձոր։ Մեկ ասողին, մեկ լսողին, մեկ էլ, ինձ պես գիշերուզոր հիմարաբար սպասողին։ Անկեղծ ասած, հեքիաթներից ես հոգնել եմ։